տիրական խոսելու բան չկա, բայց լսելու կա։ Հաջույքով մինչև ժամը 6-ը կնստենք, կլսենք։ Լսեցին Հայկ Մամիջանյանից, որ 2013-15 թվականների ընթացքում Հայաստանի սահմաններն ընդլայնվել են 500 քառակուսի կիլոմետրով, գործող իշխանության օրոք երկիրը կորցրել է սահմանազատման անվան տակ։ 200 քառակուսի կիլոմետր Հայաստան ինքնիշխան տարածքից էլ, որ գրավել է ադրբեջանցին, նորություն չկա։ Մեխկադախաղաղության պայմանագիր անվանելը սահմանազատման մասին բան չի լինելու, գերիների հետ կապված, գերիների վերադարձի հետ կապված բան չի լինելու, տրանսպորտային հանգույցների հետ կապված բան չի լինելու, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում գտնվող ադրբեջանցի զինյալների մասին բան չի լինելու, բայց դատարկ Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից փաստաթուղթը ընդունում եք, որ ինչ անեք։ Խաղաղության փաստաթուղթն ըստ Տիգրան Աբրահամյանի սուտը եւ կեղծիկ։ Հայաստանի իշխանությունը փորձում է ընտրական պրոցեսներ ընդառաջ, կարևոր չէ թե դրանք հերթական թե արտահերթ կլինեն, ստանալ մի փաստաթուղթ, որտեղ թեև Ադրբեջանի հետ բոլոր խնդրահարույց դրույթները չեն ներառի, սակայն դրա վրա, սևով սպիտակի վրա մեծատառով գրված կլինի խաղաղության պայմանագիր։ Որևէ երաշխիք չկա, որ խաղաղության փաստաթղթի ստորագրումից հետո պատերազմ չի լինի, եւ ընդհանրապես Աննա Գրիգորյանի խոսքով որևէ մեկը չգիտե փաստաթղթի բովանդակությունը։ Այսօր Բաքվի բանտերում Արցախի ռազմաքաղաքական էլիտան է եւ տասնյակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ովքեր ռազմաճակատ են գնացել, այդ թվում Նիկոլ Փաշինյանի հորդորով կոչով։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մեր քաղաքացիներին ռազմաճակատ ուղարկել կարող է, բայց պայմանագիր ստորագրելուց չի կարողանում կետ ներառի, որ մեր հայրենակիցները վերադառնան։ Գործադիրը նույնիսկ չի պարզաբանել, ինչ է նշանակում սահմանների վերարտադրություն։ Արթուր Խաչատրյանի բաց նամակին էլ փակ պատասխան է եկել, ինչից ընդդիմադիրը եզրակացրել է։ Այս իշխանությունները ժողովրդի թիկունքում գաղտնի տարածք են տվել Ադրբեջանին։ Հանցագործության մասին հայտարարություն է կանում եւ ես դիմում եմ իրավապահներին կոչ անելով այս հայտարարության հետքերով գնալ։ Փաստ է, որ Կիրյանցում միակողմանի զիջումներ են եղել, ընդդիմությունը պայքարել է հայրենիքի ցավը սրտում, ամբյոնին մոտեցավ Գառնիկ Դանելյանը, պատասխանելով նաեւ Վահագն Ալեքսանյանին։ Ես չէ, որ այն ժամանակ ԲՀԿ-ի Բարգավաճ Հայաստան կուսակցության իշխանական այն ժամանակ այդ սենյակներում ծվարած նույն ձեր գործընկերոջը ասում հավերժ մարմնավաճառ։ Ընդդիմության գործողությունները քպականին սերիալ են հիշեցնում։ Ականատես ենք լինում, այս արդեն սերիալ վերարցած ընդդիմադիր ակտիվիզմի, չգիտեմ արդեն որ երրորդ անհաջող եթերաշրջանին։ Գուցե երկիրն էլ եք սերիալներով կառավարում, բայց իրական Հայաստանում այդ ձևակերպումը ձեր ամենասիրելի ձևակերպումն է։ Ողջ ուժային համակարգը կենտրոնացված է ընդդիմախոսներին ճնշելու, գաղտնալսելու, արտաքին դիտարկումներ անելու համար։ Պաշտոնական վիճակագրությունն է փաստում Հայաստանում աճելի հանցագործությունների թիվը նվազել բացահայտումը, ինչն ըստ ընդդիմադրի վկայում է, որ օրվա իշխանության պայքարը միայն սեփական աթոռը պահելու համար է։ Ինքնիշխանության թշնամին էլ եք դուք, Հայաստանի թշնամին էլ եք դուք, Հայաստան թշնամին էլ եք դուք, ձեզնից է պետք պաշտպանել։ Ընդդիմության իշխանությունն է հակադարձում, նոր օրակարգ բերեք իրական Հայաստանի մասին։ Ինչպես երգում է ասվում, հոգսերը շատ, հույսը մեծ։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։